Բատոնո մինիստրո, ծիրպասո Արարատ, չեմը մեգոբարո։ Հարգելի Արարատ, իմ ընկեր, հարգելի պատվիրակության անդամներ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնայք և պարոնայք, ողջունում եմ ձեզ։ Ինձ համար մեծ պատիվ է հյուրընկալել իմ սիրելի գործընկերոջը Վրաստան կատարած առաջին պաշտոնական այցի շրջանակում։ Ձեր այցը համընկավ Վրաստանի համար շատ հպարտ օրերի հետ։ Մեր ազգային հավաքականը ֆուտբոլի պատմական արդյունքներ գրանցեց Եվրոպայի առաջնությունում։ Վրաստանի հավաքականին Հայաստանի տարբեր քաղաքներում ուրեմն ոգևորված աջակցում էին մեր հայ եղբայրները։ Մենք մեծապես գնահատում ենք ձեր աջակցությունը։ Օրերս Վրաստանի և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիաները համատեղ հայտ են ներկայացրել մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնությունը հյուրընկալելու համար։ Հույս ունեմ, որ մեր երկրները հաջողությամբ կանցկացնեն այս մրցաշարը և համապատասխան արդյունքներ կգրանցեն։ Այսօր ևս մեկ անգամ ուզում եմ նշել Վրաստանի և Հայաստանի առանձնահատուկ բարեկամությունն ու բարիդրացիությունը, որը կապում եմ միմյանց և դարեր է հաշվում։ Վստահ եմ, որ ձեր այսօրվա այցը նոր լիցք կհաղորդի մեր համագործակցությանը բազմաթիվ ուղղություններով և մեր հարաբերություններում։ Հարկ է նշել, որ ռազմավարական գործընկերության հռչակագրի ստորագրմամբ մեր երկկողմ համագործակցությունը որակապես նոր մակարդակի է անցել։ Այս նոր փուլը շրջադարձային էր մեր բազմակողմ համագործակցության մեջ։ Այսօրվա հանդիպմանը ես ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեցի իմ գործընկերոջը Մակի Բանաձևին պատմական աջակցության համար, որը հաստատում է բոլոր ներքին տեղահանվածների և փախստականների Աբխազիա և Ցխինվալի վերադարձի իրավունքը, ինչի համար ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Վրաստանը և Հայաստանը մեծապես աջակցում և հարգում են միմյանց ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Մենք խոսեցինք մեր երկրների միջև ինտենսիվ բազմաչափ համագործակցության, բազմավոլորդ համագործակցության մասին։ Հայաստանը Վրաստանի առևտրային գործընկերների տասնյակում է, իսկ զբոսաշրջության առումով եռյակում։ Մենք քննարկել ենք առևտրի տնտեսության, տրանսպորտի, զբոսաշրջության, կրթության և շատ այլ ոլորտներում ընդարձակման հեռանկարները և տնտեսական ուրեմն զարգացումը, հուսանք, որ այլ ավելի մեծ օգուտներ կբերի երկրների համար։ Ինչպես նաև տարածաշրջանում առկա գործընթացների, առկա մարտահրավերների, հնարավորությունների մասին խոսեցինք, մենք ընդգծեցինք համատեղ ջանքերի կարևորությունը այս մարտահրավերներին դիմակայելու գործընթացում։ Վրաստանը հաստատակամորեն աջակցում է Հարավային Կովկասում գայունությանն ու խաղաղ գոյակցությանը։ Մենք պատրաստ ենք շարունակել մեր ներդրումն խթանել կառուցողական երկխոսությանը և տարածաշրջանում ապահովել գայունություն և խաղաղություն մեր հարևանների կարիքների և մեր հնարավորությունների սահմանում։ Ողջունում ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ ճանապարհով ընդունված պատմական որոշումը, սկսել պետական սահմանազատման գործընթացը, և հույս եմ հայտնում, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի գործընթացը կպահպանի դրական դինամիկա։ Ինչպես նաև հնարավորություն եմ ունեցել ընթացիկ իրադարձությունների շուրջ խոսելու նախարարի հետ, խոսեցինք տարբեր մարտահրավերների մասին, որ ունի երկիրը, ընթացիկ օկուպացիայի մասին և այն դժվարությունների մասին, որոնք այս գործընթացից բխում են։ Ինչպես նաև խոսեցինք առաջկա հեռանկարների մասին, ուրեմն արտաքին գերակայությունների մասին, որոնք հետաքրքիր էր իմ գործընկերոջ համար։ Թույլ տվեք ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել վստահելի գործընկերության և գերազանց համագործակցության համար։ Մեր ժողովուրդների միջև դարավոր բարեկամությունը մեզ ամուր հիմք է տալիս մեր պետությունների միջև հարաբերություններն էլ ավելի հզորացնելու և ամրապնդելու, ինչը շատ կարևոր է մեզ համար։ Հարգելի գործընկեր, ևս մեկ անգամ շնորհակալություն այցի համար և ուրախ եմ, որ ունեմ ձեր և ձեր պատվիրակությանը հյուրընկալելու հնարավորություն։ Հարգելի պարոն նախարար, պատանո մինիստրո, սիրելի Իլիա, ինչպես միշտ այս անգամ ևս մեծ հաճույքով եմ գտնվում Թբիլիսիում, և ինչպես միշտ այս անգամ ևս ամենաջերմ ընդունելությանն եմ արժանանում Թբիլիսիում, ինչի համար ցանկանում եմ շնորհակալությունը հայտնել։ Անշուշտ ընթացիկ տարին և սովորական է մեր ինտենսիվ հարաբերությունների համար, և ինչ որ առումով իհարկե առանձնահատուկ, մենք պահպանել ենք
ամենաակտիվ բարձր եւ բարձրագույն մակարդակներում քաղաքական երկխոսությունը երկու երկրների առաջնորդների համանախագահությամբ այս տարի տարվա սկզբին Թբիլիսիում կայացավ Հայաստանի եւ Վրաստանի միջկառավարական հանձնաժողովների 13-րդ նիստը, իսկ մարտին Հայաստան ժամանեց Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, ակտիվ են եղել նաեւ միջխորհրդարանական կապերը շփումները, սրանք եւս շատ մեծ նշանակություն ունեն հարաբերությունների զարգացման համար, բայց նաև տարին առանձնահատուկ է եւ անձամբ իմ համար սա իմ առաջին այցն է Թբիլիսի Հայաստանի եւ Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատումից հետո, եւ պետք է նկատել, որ այս գործընկերության հաստատումից հետո մեր հարաբերությունները սկսել են եւ բովանդակություն այդ հարաբերությունների սկսել է լցվել նոր տարրերով, նոր ուղղություններով, նոր բաղադրիչներով, ինչը իհարկե շատ ուրախալի է։ Հիրավի սրընթաց զարգացում են ապրում մեր հարաբերությունները, ունենք հարուստ օրակարգ բարձր մակարդակի երկխոսությունից բացի, որի մասին խոսեցի, նաև Հայաստանն ու Վրաստան արդյունավետ համագործակցություն են ծավալում բոլոր բնագավառներում, տնտեսությունից մինչև անվտանգություն, կրթությունից և մշակույթից մինչև զբոսաշրջություն և մարդկանց մինչև կապեր շփումներ։ Կա նշանակալի առաջընթաց փոխադարձ առևտրում, իսկ մաքսային ոլորտում մեր համագործակցության ընդլայնման միջոցով մենք իհարկե կարող ենք հասնել շատ ավելի մեծ զգալի արդյունքների և նպաստել թե գործարար, թե մարդկանց միջև շփումների ավելի ջերմացմանը։ Հայաստանը և Վրաստան ամենաբարձր մակարդակով արձանագրել են նաև, որ փոխադարձաբար ճանաչում եւ հարգում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, եւ կարեւոր ենք համարում, որ մեր երկրների միջև ձևավորվել է հստակ փոխմբռնում բարեկամական, ընկերական մտոլորտում շարունակել եւ ըստ հնարավորության ավարտին հասցնել երկու երկրների միջև սահմանի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Ուզում եմ նաև առանձնահատուկ շեշտել, որ այս աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային երբեմն շատ սրընթաց զարգացումների համատեքստում կարևոր եմ համարում նաև մեր փոխգործակցությունը միմյանց աջակցելը նաև միջազգային հարթակներում, բազմակողմ հարթակներում, որտեղ մենք կարող ենք արդեն ասել, եւ դուք էլ հարգելի պարոն նախարար խոսեցիք այդ մասին, մեր ելույթներով, մեր քվեարկություններով շարունակում ենք պաշտպանել միմյանց դիրքորոշումները։ Հարգելի գործընկերներ, այսօր մենք հնարավորություն ենք ունեցել անդրադառնալ նաև հարավային Կովկասում տիրող իրավիճակին, այն զարգացումներին, որոնց առնչվում են Հայաստան ու Վրաստանը եւ որոնցից ազդվում են նաեւ մեր երկրները։ Ես ուզում եմ առանձնահատուկ շեշտել, եւ դուք վստահաբար տեղյակ եք այդ մասին, ինքներդ հետեւել եք, թե ինչ ոգևորությամբ Հայաստանում ընդունեցին Վրաստանի ԵՄ անդամության տեխնացուի կարգավիճակ ստանալու լուրը, եւ սա շատ կարեւոր նշանակություն ունի ոչ միայն Հայաստան-Վրաստան հարաբերությունների համատեքստում, այլ ընդհանրապես տարածաշրջանային զարգացումների համատեքստում։ Ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանը եւս Եվրոպական միության հետ ունի բովանդակային ըստեղության նոր գործընկերություն, գործընկերության նոր օրակարգ, եւ մենք բացահայտում ենք միասին Եվրոպական միության հետ հորիզոններ, որոնք մինչ այժմ առնվազն Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների համատեքստում չբացահայտված էին, թույլ տվեք այսպես ձևակերպել, բացահայտում ենք նոր սահմանում ենք նոր հեռանկարներ եւ նոր տեսլականներ։ Նաեւ ուզում եմ կարճ անդրադառնալ տարածաշրջանային մյուս հարցերին, ինչպես եւ նախկինում Հայաստանը շահագրգռված է եւ գործնական ջանքեր է գործադրում հարևանների հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Մենք միանգամայն պատրաստական ենք եւ պատրաստ ենք Թուրքիայի հետ մեր հարաբերությունների ամբողջական կարգավորմանը, դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանը, եւ պատրաստ ենք նաեւ այդ տեսլական ունենալով, այդ տեսլականին ընդառաջ, այս ամբողջական կարգավորմանը ընդառաջ, արդեն իսկ ձեռբերված պայմանավորվածությունների, պայմանավորված քայլերի իրականացմանը մենք ունենք առողջ երկխոսություն Թուրքիայի հետ, մենք արդեն ասեցի պայմանավորվածություն, եւ մենք կարծում ենք, որ ժամանակն է վաղուց,
որ այդ պայմանավորվածությունները գետնի վրա, ինչպես ասում են, իրականություն դառնան։ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների կարգավորման մասով շնորհակալ եմ եւ նկատել ենք եւ գնահատում ենք ձեր ողջունելը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի սահմանագծման գործընթաց, որը տեղի ունենում եւ պայմանավորվեցին երկու կողմերը Ալմատայի հռչակագրի վրա, մտքում ունենալով այն տարածքային ամբողջականությունը եւ այն սահմանները, որոնք հաստատվեցին մեր բոլոր երկրների միջև սովետական միության փլուզման պահից ի վեր, երբ սոցիալիստական հանրապետությունների միջև սահմանները, վարչական սահմանները վերածվեցին միջպետական սահմանների, մենք շատ կարևորում ենք այս սահմանազատման գործընթացի այս սկզբունքներով շարունակականությունը։ Սրան զուգահեռ, ինչպես ասացի քարգելի պարոն նախար, կա խաղաղության կամ հարաբերությունների հաստատման պայմանագիրը եւ այստեղ եւս Հայաստանը նախկինիպես շատ կարուցողաբար է տրամադրված Հայաստանի առաջարկները, մոտեցումները թափանցիկ են։ Հուսով ենք եւ իրատեսական ենք համարում, եւ ես ինքս նաեւ հայտարություն եմ արել այդ մասին, այն մասին, որ մենք մեկ ամսվա ընթացքում կարող ենք արագ, ինտենսիվ աշխատելով ամբողջացնել խաղաղության պայմանագիրը եւ ստորագրել Ադրբեջանի հետ այս շատ կարեւոր փաստաթուղթը։ Չեմ կարող նշել, թե դրական արձագանք է ստացել այս առաջարկը, հակառակը մենք տեսնում ենք, որ նոր վստահաբար կարող եմ ասել, արհեստական խոչընդոտներ են երբեմն ստեղծվում գործընթացը երկարաձգելու համար, բայց մենք շարունակում ենք հավատալ, որ իսկապես կա պատմական հնարավորություն մեր տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու, եւ ինչպես նախկինում այս պահից հետո եւս եւ այս պահին Հայաստան շարունակում է շատ կառուցողական դիրքորոշում ունենալ եւ ներգրաված լինել այս հարցում։ Ուզեմ նաեւ առանձնացնել տարածաշրջանում խաղաղության կայունության տեսանկյունից տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման կարևորությունը։ Մենք կառուցողական առաջարկ ենք արել եւ կառուցողական բարենք տրամադրված նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցում։ Մենք կարծում ենք, որ այս տեսլականը եւ այդ ապաշրջափակումը կարող է տնտեսապես շահավետ լինել տարածքում ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի, այլ եւ տարածաշրջանի բոլոր երկրների, նույնիսկ մեծ տարածաշրջանի երկրների համար, եւ ավելին կարծում ենք, որ այդ դեպքում այդ ծրագիրը եւ այդ ապաշրջափակումը հավելյալ խաղաղության գործոն կդառնա տարածաշրջանում։ Այդ պատճառով մենք հանդես ենք եկել խաղաղության խաչմերուկ նախաձեռնությամբ։ Իդեպ շատ հետաքրական փաստ է, որ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության վարչապետը խաղաղության խաչմերուկ ծրագիրը ներկայացրել հենց Թբիլիսիում համաժողովի շրջանակներում։ Եզրափակելով խոսքս, ուզում եմ հարգելի ընկեր, սիրելի ընկեր, եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել մեր համագործակցության համար եւ ձեր ընդունելության համար։ Եվ ուզում եմ իհարկե առիթից օգտվելով հրավիրել ձեզ, պարոն նախարար, ցանկացած հարմար ձեզ համար ժամանակ այցելել Երևան։ Չամ պիտը թե Երևանը։